Բարև ձեզ սիրելի հայրենակիցներ։ Հայաստանի Հանրապետության անկախացումից ի վեր մենք անդադար գտնվում ենք պատերազմական իրավիճակում։ Ունեցել ենք հաղթանակներ, պարտություններ, անցել ենք ուրախությունների ու ողբերգությունների միջով եւ որքան էլ այս ողջ ժամանակահատվածում ունեցել ենք տարաձայնություններ, այս ընթացքը միասին ենք հաղթահարել, միասին ենք ապրել։ Խորհրդային միության տարիներից մեր եւ Ադրբեջանի միջև դրվել են շատ կոնկրետ ռումբեր, վիճելի չսահմանազատված տարածքների տեսքով։ Լեռնային Ղարաբաղի հիմնախնդիրը թերևս լավագույն օրինակն է ցույց տալու համար, թե ինչպես են արտաքին ուժերը կոնֆլիկտային գոտիներ ստեղծելով իրենց ազդեցությունը հաստատել տվյալ տարածաշրջանում ու կախման մեջ պահել պետությունները տնտեսական եւ հատկապես ռազմական առումով։ Իրենց հարմար ժամանակ էսկալացիաներ հրահրելով, իրենց հարմար կողմին զինելով, իսկ մյուսին ոչ։ Ղարաբաղյան առաջին պատերազմից հետո բոլորս էլ գիտենք, որ կան տարածքներ, որոնք գտնվում են Հայաստանի սահմաններից դուրս, բայց մեր զորքերի վերահսկողության տակ են, եւ կան տարածքներ, որոնք մերն են եւ ադրբեջանական ուժերի վերահսկողության կամ օկուպացիայի ներքո են։ Եվ այս տարածքներն ու դիրքերը եւս դանդաղ գործարկման ռումբեր են, որոնց խնդիրը չլուծելու դեպքում մեր սահմաններին իրավիճակը կարող է պայթել եւ դառնալ գործիք մեր ինքնիշխանությունը թուլացնելու եւ Հայաստանը որպես անկախ պետություն լուծարելու համար։ Ճանապարհը մեկն է՝ ֆիքսել Հայաստանի Հանրապետության պետական սահմանը, կառուցել իրավական պատ, որը թույլ կտա մեզ առաջին հերթին ապահովել հենց սահմանամերձ համայնքների մեր հայրենակիցների անվտանգությունը։ Նորից շատ են հող հանձնելու մասին կեղծ լուրերը։ Որևէ մեկը չի կարող հանձնել Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքից 1 միլիմետր անգամ։ Եվ խոսքը գնում է բացառապես մեր սահմանների հստակեցման մասին, ինչի արդյունքում այո կարող են դիրքեր փոփոխվել, այո կարող են ճանապարհներ փոխվել, այո կարող են նաև տներ տեղաշարժվել, բայց այդ ամենի արդյունքում ինչը մերն է մնալու է կամ վերադարձվելու է մեզ, ինչը ոչ։ Խնդրում եմ չտրվել կեղծիքներին, լինել զգոն, որովհետև այս ճանապարհը մենք անցնելու ենք միասին, անկախ դրա բարդությունից ու վերջնարդյունքից։ Խաղաղություն բոլորիս։